Պրահայի հանդիպումից հետո Փարիզն ու Վաշինգտոնը զգուշացրել են Բաքվին և Անկարային չգործել Ռուսաստանի շահերի և ծրագրերի ծիրում և չձեռնարկել այնպիսի գործողություններ, որոնք նրանց կդնեն Ռուսաստանի հետ նույն շարքում։ Ֆրանսիան և ԱՄՆ-ն ամենաբարձր մակարդակով հայտարարեցին, որ Ռուսաստանն է Հայաստանի դեմ ագրեսիայի հեղինակը, իսկ Բաքվին և Անկարային սպառնում են ոչ միայն երկրորդային պատժամիջոցներով, եթե օգնեն Պուտինին, գրում է լրագիրը։ ԵԽԽՎ-ն արդեն Ռուսաստանն անվանել է ահաբեկչական ռեժիմ Ռուսաստանի կողմից ուկրաինական քաղաքների զանգվածային ռմբակոծությունից հետո, իսկ Արևմուտքը հայտարարել է Ուկրաինային հակաօդային պաշտպանության համակարգերի մատակարարման և ռուսական բանակի և Սևծովյան նավատորմի ոչնչացման հավանականության մասին, եթե Պուտինը որոշի միջուկային հարված հասցնել։ Հարավային Կովկասի պատերազմի Ռուսաստանի հանցակցության մասին Փարիզի և Վաշինգտոնի հայտարարություններն աննախադեպ են Սաննենսի Փելոսի Երևանյան հայտարարության շարունակությունը, երբ նա Հայաստանը դրեց Ուկրաինայի և Թայվանի հետ նույն մակարդակին։ Եթե այս հայտարարություններին ավելացնենք Ուկրաինայում Ռուսաստանի պարտությունն ապահովելու համար ձեռնարկվող և ծրագրված միջոցառումներին, ապա կարելի է ենթադրել, որ Արևմուտքը կարող է Կովկասում կիրառել նույն միջոցները, ինչ Ուկրաինայում։ Պուտինը, պատասխանելով Հայաստանի դեմ ագրեսիային, Ռուսաստանի դերակատարության մասին Մակրոնի հայտարարություններին, ասել է, որ հակամարտության մասին խոսելիս նախ պետք է կողմերի կարծիքը հարցնել։ ԱՄՆ-ի և Ֆրանսիայի հայտարարությունները ցույց են տալիս, որ նրանք ունեն բավարար ռեսուրսներ հակազդելու Ռուսաստանի նոր առաջխաղացմանը տարածաշրջանում, նույնիսկ առանց կողմերի կարծիքը հաշվի առնելու։ Պատահական չէ, որ Ալիևն ասում է, որ սեպտեմբերի 13-ին 14-ին սահմանի բախումները կասեցվել են Ռուսաստանի կողմից, թեև ԱՄՆ-ն և Հայաստանը պնդում են, որ դա արվել է Վաշինգտոնի ջանքերով, դեռ հայտնի չէ, թե ինչպես է ԱՄՆ-ին հաջողվել կասեցնել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը ուժով ճեղքերու ծրագիրը, ըստ փորձագետների։ Թուրքիայի արտգործ նախարար Չավուշօղլուն հայտարարել է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Թուրքիայի նախագահ Էրդողանը պայմանավորվել են հարաբերությունների կարգավորման վերաբերյալ հանդիպումներն անցկացնել Թուրքիայում և Հայաստանում։ Մեր հատուկ ներկայացուցիչները 4 անգամ հանդիպել են, հետագա հանդիպումները տեղի կունենան Թուրքիայում կամ Հայաստանում, մենք անկեղծորեն ենք վերաբերվում Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը, նշել է թուրք նախարարը։ Նրա խոսքով հիմնական խնդիրն այն է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր չի ստորագրվել, մենք Ադրբեջանի հետ համաձայնեցված քայլեր ենք ձեռնարկում, ասել է Չավուշօղլուն։ Թուրքագետ Հակոբ Չաքրյանը կարծում է, քանի որ այլ ընտրանքային տարբերակ առաջարկվել էր Վիեննան, Մոսկվան սկզբում ցանկանում էր, որ այդ հանդիպումները լինեն Մոսկվայում, բայց քանի որ հիմքում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումն էր, տրամաբանորեն լավ կլիներ, որ այդ հանդիպումները Հայաստանում և Թուրքիայում անցկացվեն։ Սակայն այստեղ կամ մի հանգամանք, 1991 թվականից ի վեր Թուրքիան հրաժարվել է Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատել, դրա համար առաջադրելով միջազգային պրակտիկայի համար անհարիր 3 նախապայման։ 1993 թվականին առաջադրեց 4-րդը այն ժամանակվա հայտնի վարչապետի օրոք։ Հիմա ես մտահոգիչ եմ համարում այն հանգամանքը, որ Թուրքիայի նախագահը շարունակաբար նշում է, թող Հայաստանն Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագիր ստորագրի և որևէ խնդիր չի մնա, ամեն ինչ կկարգավորվի։ Բայց այդ կարգավորում ասվածն էլ թուրքագետի խոսքերով ոչ թե դիվանագիտական հարաբերությունների հաստատման մասին է, այլ ընդհանրապես սահմանների բացման։ Սահմանի համար Հայաստանը, լինելով ինքնիշխան երկիր, միջանցք տրամադրի Զանգեզուրով թե Մեղրիով, դա տրամաբանական չէ, Հայաստանի ինքնիշխան շահերին ամենևին չի համապատասխանում։ Ինչու պետք է իր ինքնիշխան տարածքից Հայաստանը միջանցք տրամադրի, որ հաղորդակցության ուղիները բացվեն, առանց միջանցքի էլ թող թուրքական գնացքները գան անցնեն, ինչ պարտադիր է Թուրքիային միջանցք տալ, ինչ է թե սահմանը բացի։ Այդ գնով սահման բացելը մեր ինչին է պետք, Թուրքիան մինչև հիմա չի հրաժարվել 1991 թվականի թշնամական քաղաքականությունից, անընդհատ ստորություններ, չարանենգություններ է գործում, չի էլ թաքցնում իր լեկտիությունները, հորդորների ձևով հայտարարում է, եթե Հայաստանը ստորագրի Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագիրը, դրանով կնպաստի տարածաշրջանում խաղաղության և կայունության պահպանմանը։ Այսինքն, մեզ խաղաղության և կայունության ապահովման առիթ է տալիս դա առնվազն լեկտիությունը, Չաքրյանը համարում է, որ թուրք բանագնաց Սերդար Քալեչը Երևանում և Անկարայում հանդիպումների ժամանակ իրեն ավելի լավ կզգա, քան Եվրոպայում, տեսնում են, որ Եվրոպական միությունը Հայաստանի հանդեպ համակրանք ունի։ Ըստ երևույթին այդ համակրանքը իրենց անհանգստացնում է, մտածում են դեմ դիմաց մնալ Հայաստանի հետ, որ ավելի լավ կամք թելադրեն։ Մոսկվան տեսնում է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունը կարգավորելու գործընթացից Ռուսաստանին դուրս մղելու Եվրամիության ջանքը, հայտարարել է Ռուսաստանի ԱԳՆ խոսնակ Զախարովան, խոսելով Հայաստան-Ադրբեջան սահմանին Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության մասին։ Մոսկվայի արձագանքն իհարկե զարմանալի չէ բոլորովին, և այստեղ բանը լոկ դիտորդական առաքելությունը չէ, ավելին դա կարող է Մոսկվայի համար ինքնին չլինել անգամ խնդիր, եթե չլինի ամբողջական փաթեթի մաս։ Մոսկվայի համար խնդրահարույցը ամբողջական փաթեթն է, եթե ստորագրվի հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիր այն տրամաբանությամբ, որն առաջարկում է Եվրամիությունը, իսկ տվյալ պարագայում բուն խնդիրն այն է, որ Եվրամիությունն առաջարկում է Ստեփանակերտ Բաքու շփման տարբերակը։ Այդ տարբերակը մարտահրավեր է Մոսկվային, որովհետև շփման մեխանիզմի ձևավորման պարագայում իրավիճակը
կարող է զարգանալ այն դրամաբանությամբ, երբ ժամանակի ընթացքում կարող է առաջանալ Ռուսաստանի խաղից դուրս հայտնվելու և խաղաղապահներին հեռացնելու հարցը։ Մոսկվան առաջարկում է Երևանին և Բաքվին անորոշ ժամանակով հետաձգել Արցախի կարգավիճակի հարցը, սառեցնել այդ առումով ստատուս քվոն և ստորագրել խաղաղության համաձայնագիր, իրականացնելով նաև սահմանագծում և սահմանազատում արցախյան հարցի սառեցումը բնականաբար շարունակում է լինել իրավիճակի վրա Ռուսաստանի ազդեցության գործիք, թե Հայաստանի, թե Ադրբեջանի դեմ, եթե իրադարձությունները զարգանան այն դրամաբանությամբ, որ առաջարկում է Եվրոպական միությունը, ապա խոսքը գործնականում ուղիղ իմաստով այն մասին է, որ Ռուսաստանը շատ մոտենում է Կովկասից դուրս մղվելուն կամ պարզապես սովորական ներկայություն պահպանելուն առանց առանձնահատուկ ոչ միայն կառավարչական, այլ նույնիսկ մոդերատորական կարգավիճակի։ Ըստ այդմ նշանակում է, որ խոսքը Ռուսաստանի համար կենսական նշանակության մարտահրավերի մասին է, ինչն էլ իր հերթին մարտահրավեր է դառնում Կովկասի համար այն իմաստով, որ այդ կենսական նշանակության ռիսկը չեզոքացնելու համար Ռուսաստանը կարող է գնալ ամենատարբեր անկանխատեսելի քայլերի, նշում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը, որքան է դրա հավանականությունն այժմ, երբ Մոսկվան դեռևս կենտրոնացած է և բարձրացնում է խաղադրույքը Ուկրաինայի ուղղությամբ, բարդ է ասել, սակայն եթե խոսքը Կովկասում էլ կենսական մարտահրավերի մասին է, ապա կասկած չկա, որ դրա գործնականության աստիճանի աճի հետ մեկտեղ աճելու է նաև Ռուսաստանի հակադարձ գործողության հավանականությունը, հետևաբար առաջանում է հարց, թե դրան որքանով է պատրաստ, թե Ռուսաստանի դերի նվազում ենթադրող մոտեցման միջնորդ որևէ կողմ և թե հակամարտող կողմերը, որոնք քննարկում են այդ միջնորդությունը, և այստեղ թերևսի հայտ է գալիս բավականին ուշադրության արժանի մեկ այլ շերտ. Շատ նուրբ և զգայուն, իսկ արդյոք այդ տարբերակի քննարկմանը ներգրաված սուբյեկտները միջնորդ թե հակամարտող կողմ ամբողջապես ազնիվ են լուծման հասնելու մղումներում, թե կարող է լինել պարզապես Ռուսաստանի հետ կամ հանդեպ խաղադրույք բարձրացնելու գործընթաց X պահին արգելակելու մարտավարությամբ։ Խնդիրն այն է, որ այդ պարագայում մեծ է լինելու արգելակման պատասխանատվությունը որևէ կողմի վրա թողնելու ռիսկը, իսկ այստեղ ամենից շատ մտածելու առիթ ունի Հայաստանը, հաշվի առնելով այն պարսիրողությունը, որ Հայաստանն ունի ամենից քիչ ռեսուրսը այդ բարդ խաղում ճկունության համար։ Օրերս վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպում էր ունեցել արտգործնախարարական ուժերի հետ, ինչպես խորհրդարանական, այնպես էլ արտախորհրդարանական ձևաչափը Հայաստանում դարձել են հասարակական քաղաքական օրգանիզմի էական համակարգային խաթարումների վկայություն։ Հայաստանում պարզ չէ, թե ինչ սկզբունքով և տրամաբանությամբ է գործում այդ մեխանիզմը, խոսքը այն մասին է, որ Հայաստանում շարունակվում է քաղաքական կարևորագույն խնդիրներից մեկը, երբ արտաքին դաշտի հանդեպ գործընկերային ներուժով աչքի է ընկնում լոկ իշխանություն ունեցող ուժը, և դա էլ աչքի է ընկնում չակերտավոր իմաստով, որովհետև այդ հարցում առանցքային արժանիքը ոչ այնքան քաղաքական բովանդակային լրջամտությունն է, որքան պարզապես հենց իշխանության կարգավիճակը, և Հայաստանի պարագայում խոշոր հաշվով այդպես է եղել միշտ։ Իշխանության կարգավիճակ չունեցող այլ լուրջ քաղաքական ինստիտուտ, որը ունի արտաքին գործընկերային ընկալման ներուժ, ինչպես գոյություն չի ունեցել, այդպես էլ չունի առ այսօր։ Այդ իմաստով ստացվում է որոշակի պարադոքս. Հայաստանն ընտրել է աշխարհի հանդեպ բաց համակարգի հարաբերության ռեժիմը, սակայն իր բնույթով և բովանդակությամբ մշտապես եղել ավելի շատ ավտորիտար կամ տոտալիտար կարգերին բնորոշ տրամաբանության մեջ, այսինքն միայն իշխանության կարգավիճակ ունեցող ուժի գործընկերային հեն մանկետ։ Այս խնդրի լուծումը պետք է լինի հասարակական քաղաքական գործնականում բոլոր այն դերակատարների ուշադրության կենտրոնում, որոնք միանգամայն անկեղծ և համոզված դիրքավորվում են միջազգային քաղաքականության դերակատարների հետ բաց համակարգի ռեժիմում հարաբերվելու մոտեցման կրող և հետևորդ։